Որոշեն, որ մեր ատոմա ատոմնում հիվանդանոցն ու երրորդ դպրոցը բլվում է։ Թող էտի սարքավորեն, կարքավորեն, ուրիշ ոչ մի բան։ Մենակ դպրոցը։ Դպրոցն ու այո, հիվանդանոցը բլվում է։ Հիվանդանոցի աշխատողներ կան, թողուսան։ Կոնկրետ ոչ մեկի կողմնակիցն էլ չենք, հիմնականում մենք մեր համար ենք եկել, մեր ժողովրդի համար, որ մարտի 1-ան դեպքերը նորից չկրկնվեն։ Առաջինը դա, երկրորդն էլ մեր իշխանության դեմ ասա, հիմնականում, որ մեր իշխանությունը չի զբաղվում ոչ մի ժողովրդի, ոչ հարցերով, այլ գործում են միայն քրեական ուժերը, քրեական, որը որ հենց կազմված է իրենցից։ Մենք պայքարում ենք, որ դա վերջնականապես վերանա ու լինենք նորմալ ժողովրդավարական պետություն, նորմալ ազգ, այլ ոչ թե դնեն մեզ ուղղակի 4 ոտանների տեղ ու վերջ։ Ինձ թվում է բավական արդեն ասել է, բոլորն էլ նույնն են ասում, կոնկրետ ոչ Ռաֆին, ոչ Սերժը, այլ ուղղակի մեր ուժային ստրուկտուրաները, որ վերջնականապես հասկանան, որ ժողովրդի դեմ ուժ գործադրելով նրանք չեն հաղթում, այլ ուղղակի լինում են մեր իսկ ժողովրդի թշնամին, ինչ կերպ են կարողանում պահանջել գենոցիդի, հա, մի քիչ չի սխալ եմ արտահայտում երևի ռուսերենով, պահանջել այլ պետությունի ցեղասպանության ճանաչումը։ Մենք տեղում են մեզ ցեղասպանություն անում, ինքը հայ ազգը, հային, էլ ինչ ցեղասպանության մասին է խոսքը, այլ պետությունները, այլ ազգերը մեզ չեն հարկի։ Ասում են, որ արդարությունն էլ ինչ։ Եվ միաժամանակ զարգացնում են այլ ընդրանքային էներգետիկան, արևն է, քամին է, ջուրը։ Ամեն մարդու ոչ մեկը մեր պետությունը, մեր պետությունը չի խաթարել։ Ոչ մեկը ժողովրդի խաշտի։ Արդարությունը կապում եք Ռաֆի Հովանեսյանի հետ։ Պրեգուդից, Պրշանից, Ռաֆի Հովանեսյանի հետ։ Դեմահովիտից։ Կարող են արդարություն ձեզ մեջ է։ Դիհարպեք բնությունը։ Ուրուս մեջ արդարություն։ Իր բաժնի, դրա համար է, մի բաժին իրավունք։ Ինքը ճիշտ խոսում է, անուն եք դնում իրան, ինքը մեր անունը է խոսում, մեր արդարություն։ Եթե դուք ի՞նչ եք քրահան։ Նենց էլ էր, որ ամեն մի շաբաթին կամ ամսվա մեջ մի անգամ գային վիճակ դարձել։ Գեցի մեծ ամորը, գեցի Հայաստանի հանրապետությունը։ Ամբողջ ատոմականի ժողովրդի անունից Միսակ Զարդանդե Մելիքյան, աշխատել եմ մեծ ամորում, ատոմականում 1973 թվականից հիմնադիրներից մեկն եմ։ Մեծ ամորի հիմնադիրներից մեկն եմ, բայց այսօր ես սոված եմ, հաց եմ մուրում, ես ինչ էին վիճակը, ինչ էին վիճակը, ժողովրդի, որին նայմ ես, ոնց որ ժողովրդի կլխին կրակ լծեն, ծավետ տանեմ, խնդրում եմ, ես ձեզ լավ եմ գիր, խնդրում եմ, ես կեզ ղուրբան։ Ուն արդում, մարդ, ժողովրդար ժողովրդ, սոված են ժողովրդ, անգործ են, զիբիլ են հավակում բայդյաներից, չգիտեն ինչ անեն, այս ժողովուրդը մեղք են, մերը մանուկ ջարդվում են, մեղք են է ժողովուրդ, այս ժողովուրդը միտանադը, հալալ է Ռաֆու, կարտը հալալ ընլի, որպես նախագահ, ժողովուրդ պտի ուշկի կան, ուշկի, շնակալչուն, հետո այս ժողովուրդը ես մեծ ամուրը, հոգուտ մերնում, բոլոր ժողովուրդը մեղք են, հլա ես կարող եմ մեն աղապ եմ, բայց 80% սոված են, հող են մաղում ու չեն կարում իրանց գոյությունը պաշտպանել, սոված են, ինչ է, 45,000 թոշակ է, միա երկանգամ ուտում են սոված եմ ենում, աշխատող ստեղ մարդ եմ, 40 տարի ատոմականի աշխատող եմ, արեք խոսատեք, ինչ եք վախենում, խոսեր չեն ուտում, ինչ է, ինչ եք վախենում, արեք խոսատեք, խոսեր չեն ուտում, ես ճիշտ եմ եղա, ճիշտ եմ միշտ ասել եմ, ճիշտ եմ եղա, ճիշտ, ինչ է ժողովրդի վիճակը, հլա մեկ ու մեջ նայիք, սաղ սոված են, ընգրում են քուչեք, զիպին են հավակում որ ավրը։ Ձեր շուրգավը, ձեր ընտարավեց կար, Ռաֆիկի։